Am unii pe cel. Ha, am fain. Seca. Carote leikes. Ies el kezem șat carote, șat, șat. Șat, șat, carote. Vai, coicem, da sunt gerusete. Ba, hai tu, Monica, ce? Ies el coicem, da sunt gerusete. Ha, am paiman, te spaseng. Laf, ce să țin? Ești ce s-a căvet? Tigran, menk kashvank. Ինչի? Վաղը իմ դասընկերուհի Մոնիկան գալու է մեր թաղում Մարթա համար անցկացնի։ Ու վաղը ինքը գալու է մեր տուն, Տիգրան։ Իհա թող գա, ի՞նչ է եղել։ Տիգրան, դու ուղղակի չես պատկերացնի, թե ինքը ինչ թարախ տիպ է։ Ես արդեն պատկերացնում եմ, ինքը վաղը եթե եկավ մեր տուն, ու անկարծ մի վատ բան նկատեց, ինքը գիտես էդ ինչ կան, ինքը ստեղ ընդեղ էդ վատ բանը մի 10 անգամ ավելի չափազանցված նկարագրելու է, Տիգրան։ Ուզում ես վաղը չգամ տուն։ Ինչ ես խոսում, դու մտածում ես, դու ինչ ես ասում։ Եթե ինքը հանկարծ եկավ մեր տուն ու վաղը տեսավ, որ դու տանը չես, ինքը ամբողջ թաղով ստեղ ընդեղ կտարածի, որ ես բաժանված եմ, հա, ինքը այդ տիպի թարախ տիպա, Տիգրան, դու չես պատկերացնի։ Եթե հանկարծ եկավ մեր տուն ու տեսավ, դու օղ ես, չէ՞ խմում, գիտես ինչ ասելու։ Բոլորին ասելու, որ դու նարկաման ես, ինքը այդ տիպի թարախ տիպա, Տիգրան։ Բայց ես երբեմն օղ եմ խմում, ամեն չեմ խմի օղի։ Ինչ ես խոսում, դու մտածում ես, դու ինչ ես ասում։ Իսկ եթե չխմես, ինքը ասելու է, որ Նելի ամուսինը, չգիտեմ, մի բաժակից իրան կորցնում է, հա, ուտես տարածելու է ստեղ ընդ։ Վերջացրու, չի գալու մեզ ուտի, թող գնա Մարթա համար, նայի վերջացնի գնա, դու էլ։ Ամեն դեպքում պետք է զգուշ լինենք, Տիգրան։ Լավ, հա։ Դու չես պատկերացնի ինքը ինչ թարախ տիպա, դու ուղղակի չես պատկերացնի։ Նելի ամիշ նորմալ անելու, գալի անի Մարթա համար գնա։ Նայեմ, իրենց իրենց մուլտֆիլմներ։ Տիգրան, չես հասկանում, Մոնիկան էսա ուր որակ գա ու պետք է տեսնի, ոնց է իմ ամուսինը մուլտֆիլմ նայում։ Դե գալիս է, թող գա, իմ ամուսինը մուլտֆիլմ նայում, բայց ի՞նչ անեմ, մեծերի համար ֆիլմ նայեմ։ Սուս, դուրն է ոնց որ արդեն։ Նորմալ է ամեն ինչ, հա։ Երեխեքը դու հետ հանգստացին էլի։ Համեցեք, համեցեք, Մոնիկա ջան, համեցեք, բարև ձեզ։ Բարև ձեզ, Մոնիկա։ Բարև։ Ուղղակի այնպիսի գեղեցիկ տուն ունեք, որ ուղղակի բարևս մոռացա։ Հա, հավանեցիք տունը։ Այո, շատ գեղեցիկ է, վերանորոգված։ 10 տարի է, ինչ վերանորոգված է։ Դեռ եկող շաբաթ արդեն պիտի փոխենք։ Այդպես նստեք, համեցեք։ Բայց սիրուն բալիկներ են։ Միայն երկուսն են իմ բալիկը, իսկ ինքը իմ ամուսինն է։ Շատ հաճելի, Տիգրան։ Գիտեմ, որ հաճելի։ Իսկ ինչ եք ես, պես-պես տխուր նստած, հա՞։ Մաման չի տխուր, որ մենք մոտիկն ենք։ Երևի էլեկտրոէներգիան է խնայում։ Իսկ դուք երբ եք գնալու։ Իսկ երբ ես ուզում, որ գնամ։ Հենց հիմա։ Ուղղակի երեխաները ճիշտ ասած վախենում են բժիշկից, իրանք էլ գիտեն, թե դուք բժիշկ եք, դրա համար ուզում են շուտ գնալ։ Արի բալես, արի տանեմ քեզ, մենք հիմա կգանք։ Մենք գիտենք, որ դուք բժիշկ չեք։ Անի։ Ուղղակի փուչեր են դեռ, դե հասկանում եք, ինչ ուզում են էլ ասում են։ Հա, իհարկե։ Ներեցեք, մի անհամեստ հարց կարելի է։ Իհարկե։ Ինչ է անընդհատ ժպտում։ Ես։ Ես իմ պարզ է։ Ա, նոր ձեր դիմացի հարևանների տանն է Մարթա համար անցկացնում, ու այդ ի՞նչ մարդիկ էին։ Մեր հենց դիմացի տան մասին է խոսքը։ Հենց դիմացի, երկու հոգի ցնդած մարդուկին էին ու իրենց նման ցնդած մի տղա տունը մնացած։ Վայ, այդ ինչ էր կատարվում, իմ հարցերին հարցով էին պատասխանում, իրար հեռ չէին տալիս։ Ահա, որ էր, մինչև Մարթա համար անցկացրեցի, ներվերս գնաց։ Այդ արդեն Մարթա համար չէր, Մարթա իրա համար էր։
Էլի։ Ինչ էի խոսում։ Նոր Մոնիկան մեր դիմացի տանը Մարթա համար անցկացրել ու ասում է, ինչ ցնդած մարդիկ էին այնտեղ ապրում, դիմացի տանը։ Այո, իրոք։ Ոչ երնեք այն աղջկան, որ դրանց տուն հարց պիտի գնա։ Դրանց տղային էլ ինչ հարց տալիս է, ցնդածը ասում էր մենակ մի բան, ՀԲ։ Շատ-շատ տենց իրանց նման մի հատ գիշտ ծնդած աղջիկ հարց տանել էլ, եթե չէ, որ մի նորմալ աղջիկ պիտի գնա իրանց տուն հարց։ ՀԲ։ Տեսնես հետո մա եղել։ Մոնիկա ջան, առաջարկում եմ, արի գնանք խոհանոց, համ կսրճենք, կխոսենք, անցյալը կհիշենք։ Նստի, Մոնիկա ջան։ Լսիներ, գիտես ինչ եմ մտածում։ Այդ քո ամուսին ինչ է անընդհատ ժպտում։ Դու ժպտում։ Ուղղակի ժպտում, այ ինչ կա դրա մեջ, ժպտում ա տենց։ Մայլի, միամիտ մի եղի, ոչ ոք, հենց այնպես, ոչ ոքի չի ժպտում։ Կարող է, նարկաման է։ Ինչ ես խոսում, Մոնիկա, ինք ուղակի տենց սիրում ա ժպտալ, ինք անընդհատ ժպտում ա, ինչ կա դրա մեջ։ Լավ, անընդհատ ուրեմն, անընդհատ էլ օգտագործում է։ Մոնիկա ջան, դու սուրճը քաղցրես խում, թե դառը։ Լիզի, սուրճի ժամանակը չի։ Մի հարց, այդ երեխիքը հեչ ամուսնուտ նման չէ։ Ումից են։ Ինչ ես խոսում, Մոնիկա, մի հատ վերջացրու, հա։ Քեզ բան։ Լավ, չես ուզում, մի ասա, քո գաղտնիքն է, դու գիտես։ Իսկ աշխատում ես, ինչ ես անում։ Ես չեմ աշխատում, ես տնային տնտեսուհի եմ։ Տնային տնտեսուհի։ Լսի, քո տեսակը այս աշխարից վերանում է։ Գիտես, որ մեր դասարանի բոլոր աղջիկները աշխատում են։ Հիշում ես, այն փչացած Լուսինեին, նա էլ է աշխատում։ Լուսինե, այո, այո։ Ու ինչ է ինքը աշխատում, ինչի աշխատում։ Փողոցում փչացած։ Ասում են, փչացած է, բայց շատ է լավ աշխատում է։ Ես էլ տենց կուզենա աշխատել, ուղղակի բա երեխեքին ու մոտ թողնա։ Տունը նստած, երեխեք ուրիշիտ, ամուսին են արկաման, հարևանները ծնդած։ Ոտքը ինչ-որ բան ես ասում։ Ահ, չէ, ասում եմ պարզապես, որ հարևանները լավ լինեին, շպվեիր, կցրվեիր, շատ լավ կլիներ։ Հոդե, մեկ-մեկ շպվում եմ տենց, առթից առթ։ Բլանցից գոր չունես, ինչքան հեղու։ Բարև, Տիգրան ջան։ Տիգրան։ Բանոր իմանայր ով էր եկել մեր տուն։ Մահը։ Չէ, դրանից ավելի բետար։ Մարթա ամրիչն էր եկել, Մարթա համար էր անում։ Հա դու պիտի տենայիր, այդ ինչ հարցեր էր տալիս։ Զուգարան ունեք, համակարգիչ ունեք, ինչ հավատք ունեք, տենց հարցեր մեկ էր վերջի անգամ, գիտես ինձ ով էր թվել, այս սրա հեր է, որ գրացին կսրան ուզելու։ Լսի, ուրեմն դու իմ հորը համեմատեցիր այդ քոսոտ մարդ, ինչ դի գրան ջան, հա քոսոտ մարդ համար այդ աղջկա, այդ քոսոտ ջրեք քնձռոտ։ Չո ասկացա, էտո վեր քոսոտն ու քնձռոտը։ Նստեք, լավ նստեք։ Էլի մա, Մարթը հարց տվեց, մի հատ պատասխանի։ Բայց ես էլ քեզ եմ հարց տվել, դու պատասխանի։ Հա, հլը դու մի հատ էս Մարթու հարցին պատասխանի, հետո ես քո հարցին կպատասխանեմ։ Բայց առաջինը ես եմ քեզ հարց տվել, ուրեմն դու էլ պատասխանի։ Դե որ առաջինը դու ես հարցը տվել, առաջինն էլ պատասխան։ Լավ էլի մամ, պապ, դե վերջացրեք մի հատ եւ։ Մա, պապ, այսինքն սկեսուր ու սկեսրա, խեղ չնայելի ցավակցում։
Բայ իմացել եք, ինձ սկսել են մարդ ու տեղ դնել, հատուկ եկը մարդը ամար էին անում իմ վրով։ Ես եկել ես իրենց է մարդ ու տեղ դնես, հան, ընձա։ Հեբը, Մոնիկա ջան, խնդրում եք եք ամեն դեպքում անցնենք մարդը ամարին։ Հիմա ասեք, քանի հոգի է բնակվում ձեր տանը։ 4 7 Ինչ 7 խամելես, չեմ հասկանում, շատ երևում աչքի։ 4 4 Ոչ, Տիգրան ջան, մեր տանը 7 հոգի են ապրում։ Նելի, մեր տանը 4 հոգի են ապրել ու ապրում։ Ես, դու, Անին ու Դանին, 4 Հա, ու մամատ, ու պապատ, մեկ էլ Ալֆրեդը, մեռացար։ Ինչ ես ուզում դրանով ասել, Նելի։ Ես ոչինչ էլ չեմ ուզում ասել։ Ուղղակի ասում եմ այն, ինչ որ կա։ Հիմա քանի հոգի գրեմ։ 7 հոգի գրեք։ Հլը մի վրկեն։ Եթե ստեղ մենք իրար հետ լմա 7 հոգի, բայց մեր տան 3 հոգին ովքեր էին։ Հլը մի հատ մարդավարի մարդը համար արեք։ Գրի 4 հոգի։ Հլը մի վրկեն, հա։ Մոնիկա ջան, ձեր հարցի իմաստը այն չի, թե այս տանը իրանց օրվա մեծ մասը ովքեր են անցկացնում։ Կարելի է եւ այդպես ասել։ Խնդրեմ, այս մարդիկ այս տանը իրանց ոչ միայն օրվա կեսն են անցկացնում, այլ նաեւ կարելի ասել ամբողջ օրվա մասը անց են կացնում այս տանը, այնպես որ կարելի է գրել 7 հոգի։ Գրի 4 հոգի։ Տիգրան, ուցե մի բան էլ դու ասես։ Ես ինչ ասեմ։ Իսկ կարելի է հարցը փոխել։ Գիտեք ինչ, սա մարդը համար է, ով է ուզում դառնալ միլիոնատեր խաղը չի, որ հարցը փոխեք։ Հիմա ասեք վերջնական, քանի հոգի եմ գրում։ Հոգի ասեցիր, հիշեցի։ Ուրեմն դևը մի քանի հոգու բռնում է որուտի։ Հա։ Հետո։ Հետո էլ չեմ, մնացածը չեմ օրինել։ Մամ, պապ, Ալֆրեդ, ես ձեզ խնդրում եմ, գնացեք հիմա այս մարդը համարը վերջացնենք։ Սենց երկար ոչ մեկի մոտ չի եղել դեր մարդը համար։ Խնդրում եմ, գնացեք։ Յո։ Գրեք։ Արեք։ Արեք գնանք, որտեղ մենք սրանց խանգարում ենք։ Ահա։ Գնանք, որ 7 հոգով չմնանք։ Չիլնի ես ոչի բան չասեմ միանի, ուղղակի եթե մնում եմ։ Գրեք 4 7 հոգի գրեք։ 4 7 4 7 4 Էլի տխուր ես։ Ինչի՞։ Որովհետև մտածում եմ, թե Մոնիկան ոնց է իմ աստեղից ընդեղից տարածելու մեր մասին ամեն ինչ, թե մեր տանը ընդհանրապես ինչ ա կատարվում, ինչ ձևով ա կատարվում։ Բայց ես խնդրում եմ, թեթև տարել այդ Մոնիկային, ինչ կլինի, վայ։ Լավ, լեդ մի կողմ, Տիգրան։ Դու կարո՞ս ինձ բացատրես, ինչ ես դու տեղին անտեղին ինչ որ ժպտում անընդհատ, հա։ Բայց նոր պտի տայր այդ հարցը, ես տենց եմ։ Հա, բայց կարող ինչ որ բան ես օգտագործում, որ քեզ օգնում ա ժպտալ։ Հա՞։ Գժվել ես, դու ինչ ես խոսում։ Մտածի էլի մեկ-մեկ որ խոսում ես։ Լավ։ Լավ, Տիգրան, ուրիշ բան։ Ինչի՞ օրնակ ես չեմ աշխատում, ինձ կասես, ինչի՞ ես չեմ աշխատում։ Իմ տարիքի բոլոր կանայք հիմա աշխատանք ունեն, աշխատում են, իսկ ես չեմ աշխատում, Տիգրան։ Քանի՞ս է հիմա ժամը, 10-ը գիշերվա։ Հա։ Առավոտ վերկաց գնա քեզ աշխատանք ճարի։ Համել կմոռանաս այն թեման, որ մեր տանը 7 հոգի են ապրում։ Լավ։ Իսկ ո՞նց կբացատրես այդ դեպքում, որ մեր երեխեքը քեզ նման չեն, Տիգրան։ Նելի, եթե դա ճիշտ լիներ, ճիշտ կներ, որ ես քեզ այդ հարցը տայ, ոչ թե դու ինձ։ Ինչ ես խոսում, գժվել ես, չեմ հասկանում։ Լավ, ոչ մի բան, պարկի քնի։ Ես հասկացա, այդ ամիչքը Մոնիկայից է։ Եսի մինչեր ա խոսացեմ մցրելա գլուխը, դրա համար տենց հիմար բաներ ես խոսում։ Լավ, ճիշտ ես ասում, Տիգրան։ Սաղ այդ Մոնիկան էր, ինչ ասես խոսած, լսի այդ գլխիս մեջ մտավ, սկսեցի տենց հավատալ։ Ես ասում ինչ ա ասում, մեր տանը 7 հոգի են ապրում, 4 հոգի չեն ապրում։ Մի վարկյա,
empatie. Ես 7 հոգի եմ մտածում, որ մեր տանը ապրում ա, մինչև հիմա։ Վերջ, վերջացավ այս խոսակցությունը, այս ժամին այսքանը, բարի գիշեր։ Ես ես նայում, դու նորմալ հասիտ եմ, հա? Վայ, բապկեն ջան, ես ինձ այնպես լավ եմ զգում, որ դու ինձ պատրաստած ճաշն ես ուտում։ Լավ ես զգում? Շատ լավ եմ զգում։ Լավ, ես էլ շուտով կգամ քեզ լողանալուս կնայեմ։ Ինչի է։ Ոտև ես էլ ինձ եմ լավ զգում, որ տեսնում եմ, թե դու ոնց ես լողանում իմ սարկած բանայում։ Բայ։ Բարև ձեզ։ Բարև բալես, սովաս չես։ Չէ, սովաս չեմ։ Չէ։ Ուշ բանի համար եմ եկել։ Հա։ Ուզում եմ անեմ ես ուր եք։ Ինչի՞ չէր եք Երևում, ով բան չի եղել։ Մի տեսակ անսովոր առանց ձեզ։ Հե՞։ Գյուր դիրն էինք, մեր տանն էինք, կարողա ձեր տանն էինք։ Ես նեղացել եք նելից։ Հապա, նեղացել եք նելից, հա։ Չէ, խիպ պտի նեղանանք, կարողա մենք կնիկ ենք, որ նեղանանք, հրիմա, մենք նեղացել ենք, չէ։ Չէ, Տիգրան ջան, կարողա մենք կնիկ ենք, մենք կնիկ չենք։ Բայց դեպքում ինչի՞ չեք գարես։ Որովհետև նելիտ նեղանում ա, որ մենք գալիս ենք։ Տիգրան ջան, դե որ շուշուտ են գալիս, նելի նեղվում ա։ Չէ, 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 դուք ճիշտ չեք հասկացել, այստեղ թեման լրիվ ուրիշ ա, ուղղակի այդ մարդը համարի աղջիկը որ եկել էր, իր ընկերուհին էր։ Մենք էլ մնաց չի, որ շատ լավ պահեցինք, դրա համար էլ ինքը նեղվել էր։ Բայց ո՞նց պետք է պահենք, դրա տված հարցերը դուք այդ ի՞նչ հարցեր էր տալիս, հա՞։ Դուք զուգարան ունեք, չէ, չունենք։ Մենք դες դիմացկուն ազգ ենք, դες մի կարգ կդիմանանք, էլի, կարող ենք դիմանանք, մենք դες ազգ ենք, էլի։ Հələ դեդ բան չասեցի, բայց ասենք մաման էլ հետո ասեց այդ քոսոտը։ Ահա, բայց Տիգրան ջան, ես մենակ այդ հայհոյանքը գիտեմ, որ քոսոտ։ Դե, կամ էլ Ալֆրեդը ասենք անեկդոտ սկսեց պատմել էլի այն տափակ անեկդոտներից ու այն է կիսատ։ Հա, բայց դու պիտի ուրախանաս, որ կիսատ պատմեց։ Ես ոնց որ մենք արդեն 4 հոգով ենք ապրում, հա, նենց, հա։ Չէ, 3 հոգով ենք ապրում։ Բայց ոնց որ 4 հոգով ենք ապրում, նայեմ եմ 4 հոգով ենք նենց։ Ես գնում եմ ասա, 3 հոգով ենք ապրում, Ալֆրեդ, 3 հոգով։ Էլ սպասի մի գնեմ, ինձ չէ տարիք դատեմ պատմեմ այդ իմ հորինած։ Էն որ նայեմ, որ կիսատ թողեցիր։ Հա, բայց շարունակությունը մտածել եմ, իմ արդը կիսատ չի։ Ոբսիվս դևը, մի քանի հոգու բրրբը որ ուտի։ Հա, հետո։ Հա, հետո Ալֆրեդ։ Հմ, մի խագարը կլ ուտու բա։ Ջոն, ջոն, ջոն։ Բապ, բապ։ Հա ջան, հա ջան, բալես։ Բապ։ Յա։ Չկորոս։ Մի խոսքով ես սպասում ձեզ մեր տունը, կգաք, հա։ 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 Բայց որ գանք ձեր տուն, կարող է 7 հոգի դառնան։ Ձեր տունն է ոնց որ լիֆտերից ելնի, որ 4 հոգուց ավել չի կարելի։ Դու սա կարա սուս մնաս, բան եմ խոսում։ Լավ, լավ, ավ, լավ։ Մենք գրանք Տիգրան ջան։ Դու ճիշտ ես ասում։ Մենք այդ նելի ընկերուհու մոտ մեզ շատ վատ պահեցինք։ Ահ, ահ, ահ։ Կգանք Տիգրան ջան, անպայման կգանք, ես գիտեմ, որ դուք առանց մեզ չեք կարող ապրել, գիտեմ։ Կգանք։ Կգանք։ Հա, այո։ Հելա, ես գնում եմ այդ խանութ, պետք է մտնեմ, այնտեղից մի անգամ ես կգամ, դուք եկեք։ Ահա, բարի։ Եկեք։ Ոշմ դևը, սաղին ուտում բրծնումա ու պարկումա քննելու։ Հիմա քննած ա։
Չպատնում էլի շանակցել, զարդին հետո կպատնում։ Իրար մի բերեք, իրար չբերեք։ Ես։ Տատագան, բոլ ես։ Բոլ ես։ Մյուս անգամ դևը քեզ ա բռնելու է։ Այ պապին դեռ դիկո ջան։ Բայ, ձեր, եսում սիրուն բալիկներն են։ Բայս մնացած բալիկներն ուր են, հը, նեմի։ Ինչ եք խոսում, ես չեմ ասկանում։ Ինչ են խոսում, երեկվա քո ասացն են խոսում, մեկի տեղը երկուսն են քաշվում, չէ բալիկներ ջան։ Ուրեմն ինչ ուզում եք ասեք։ Ես մնում եմ իմ կարծիքին, որ մեր տանը ապրում են ոչ թե 4 հոգի, այլ 7 հոգի։ Նելի ջան։ Ասա, Ալֆրեդ։ Ուրեմն տարիք դա պատմեմ, այս 4 գլխանի դեպիտ մո վարսը վիրանոց ասմա ուստը ջան մեր գլուխները կդրի, ուստեն է դրումը 4 գլխանի դեպի 7 գլուխնը կդրում ա։ Ալֆրեդ ջան, բա այդ ոնց ա, որ 4 գլխանի ա լինում, բայց 7 գլուխն ա կտրում։ Հա, բա այդ ոնց ա, դուք 4 հոգով եք ապրում, բայց 7 հոգի ես ասում։ Կերա կրեցի չէ մա։ Հա, բալես։ Լավ, բարձա, դուք եկել եք իմ տուն, որ ինձ հետ վիճեք։ Անջան, գնա վերև։ Լավ էլ իմամ, ուզում եմ ես վեճը նայեմ։ Անի, գնա վերև ասեցի։ Բալիկներ ջան, գնացեք վերև, քանի ձեր մայրիկները չեն ջղայնացել։ Այ։ Տիգրանները եկան, տիգրանները, տիգրանները։ Այո, կարտոշկա եկան։ Յոթը կարտոշկա է մեջը։ Քեզ ինչ ես ասես ջղակ։ Որովհետև քո հարազատները, Տիգրան ջան, եկել են, որ ինձ հետ վիճեն ու ինձ վիրավոր են։ Հա՞։ Չէ, Տիգրան ջան, բայց մենք պայմանավորվեցինք, որ դուք գալու եք բարի շեյք։ Փորձեցիք, Տիգրան ջան, բայց չստացվեց։ Էդ ո՞նց փորձեցիք, որ չստացվեց, մամ։ Դե ասեմ ո՞նց փորձեցինք։ Մեկ եկանք, ուզեցանք մտնենք Նելի դրության մեջ, ուզեցանք իրա նման մտածենք, բայց չստացվեց, ոնց որ մեր է դասում, էլի։ Ոչ, Տիգրան, իրանք եկել են ու ծաղրում են ինձ։ Բայց ներողություն, կարծեմ երեկ էլ դու էիր մեզ ծաղրում։ Ով ես։ Այո։ Ես երբ եմ ձեզ ծաղրել։ Երեկ։ Էդ ի՞նչ էր էիր ասում, էդ ի՞նչ էր էիր խոսում, հա։ Էդ գալիս եք դուք մեր տուն մնում եք, դուք տուն չունեք, գոգացկո մենք ի՞նչ, մենք այդպես անտուն ենք, հա, մենք տուն չունենք, հա։ Էդ ի՞նչ ձևա, էդ ի՞նչ է։ Հա, բայց կներեք, դուք օրվա ձեր մեծ մասը մեր տանն եք անցկացնում, սուտ եմ ասում, Տիգրան։ Հա, բայց ի՞նչ ենք անում, քեզ խանգարում ենք։ Մամ, պապ, ես ճիշտ ասած գիտեի, դուք գալու եք ուրիշ նպատակով, բայց ոնց որ դա չստացվեց, տենց որ ուսումը լավ կներ չգայք, վերկացեք։ Չէ, լե մի վարկյան, լե մի վարկյան, Տիգրան ջան, դե մի վարկյան, ոչ մեկդ ոչ մի տեղ չեք գնում, դու մնում ես այդտեղ, ու հիմա ուշադիր նայում եք ինձ, թե դուք ինչ եք անում ամեն օր մեր տանը, լսում եք, ուշադիր, ուշադիր, Տիգրան, մի խանգարի, նայեք, հիմա դուք նայեք, խնդրում եմ։ Նայեց։ Նելի ջան, ի՞նչ կա ձեր դարակներում, Նելի ջան, դե տեսնեմ։ Ես մամա։ Վայ, Նելի ջան, ի՞նչ թափթփված վիճակ ա, Նելի ջան։ Բալիկ ջան, բա չես մտածում, որ չնայած շատ լավ ա, Բալիկ ջան, գողերը կգա ու իրանց ուզած բանը չեն կարողանա գտնել։ Վայ, Բալիկ ջան, ապրիս, ապրիս, ուշադիր, անցնում ենք սառնարանին, ուշադիր։ Վայ, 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 Նելի ջան, գալիս դեր սառնանից։ Բալիկ ջան, ես կարող եմ մուկ ասածքին։ Նելի ջան, վիճել բաբկենի տնազարը, էլի։ Ինչ կա ուշադրություն։ Ես կոմալ հետ։ Ախ, ռիվա։
են ախտնացեք մեր խաղամետները, ախ, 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 Ռիմա, ինչ կոտելու սոված եմ, Ռիմա, Ռիմա, բան չ կոտելու, Ռիմա, ավելովա մի հարոտ բրտու ճարնեի, կան կոպեց կնի կորնի, Ռիմա, մայդ բավքի, Hoppa! Hoppa! Mama! Mama Nura! Mama! Mama Nura! Mama! Apale, sa, esa, apale! Sunte sasu, mama! Sunte sasu, mama! Uremen, lisek! Tigran, lisi, uremen! Es... de devă, bărnum a hain rusinu brațu, es brațu nu rusit spanumă, spanumă. Hain ci spanu, bare cam nalu. Tani să te iruc neamnele. Băi, îmi zebire ce s-a numnel. Îmi zebire. Îmi zebire neală, le hânci pe mâini ta-n labă s-a numnel. Mama, asta tu îmi zebire neană, mama, bolu, îmi zebire neană, îmi zebire ce a numană, ți-ai, îmi zebire ce s-a numană. Mără, nu... Cris. Elvi, gâna. Nu! Kes han feritsin. Ha, գրխացավի դերը վերցրու. Ինչ լավ կլիներ մի դեղ էլ ծնողների դեմ լիներ. Տենց դեղ չեմ հայտնաբերել. Չէ, ճիշտ ես ասում, մի 50 տարի պետք ա տենց դեղի համար. Ավելի շատ, ինչ եմ անեղացած ես? Չէ, հա, ինչ ես խոսում, մի բան էլ ինձ մեղավոր եմ զգում լիս, ինձ թվում ա չափը շատ անցա էլի, ամեն դեպքում կրկնօրինակել ծնողների դու տենց գնամ վաղն արեղություն խնդրեմ. Չէ, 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 պեչի, հակառակը դու չտեսա՞ր մերոնց ոնց դուր եկավ, ոնց հենց ծաղում. Պապա նույնիսկ ասես դու տաղանդ ունես, քեզ պետք է տանենք ցիրկ. Լսի, բայց որ բոլորի ձևերն արեցիր, ինչ իմ ձևերը չարեցիր? Քնի, բարեկիշ. Հալա իմ ձևերն էլ արա, ես ուզում եմ իմանամ կողքից ո՞նց եմ. Հալա. Լավ, ուզում ես ես քո ձևերն անեմ, հետո դու իմանա. Հելը? Ուղղակի այդ մազերիշ չունեմ, էլի, բայց պատկերացրու. Ես ապավան պետք է փակ։ Տիկ, մամա ամենուր գալիս է մեր տուն, մտնում է մեր դարակները, ես արդեն հոգնել եմ, հասկանում ես, իմ գլուխը ցամա, ես էլ չգիտեմ ինչ անեմ, պապա դել ամենուր գալիս է երեխեքին է արթնացում, բող Ալֆրեդը, Ալֆրեդը, Ալֆրեդը գալիս է ու իր այդ անեկդոտներով այդ հբը, բը, տիկի, անեկդոտներն է պատում, տիկ, ասա թող էլ չգան, էլ չեմ կարա ես սենց ապրեմ, Տիգրան, վաչի, դիմը դու իմ արա, տենց, տենց չի ձևը, դու խոստվեցիր, որ ես քո ձևերն անեմ, հետը դու իմը կանես։ Նելի, արդար չես, դաղալ ես, իմ ձևերն արա դե։ Հետը չես հասկանում, քո ձևն եմ անում, նայ։ Հետ կան բա։ Այս ժամին այս կանը, կհանդիպեմ։ Ես ավելին էի սպասում, ճիշտ ասած, անտառան։